Ազգային ժողովի ընդդիմադիր հակամբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը ժամեր առաջ նամակով դիմեց ազգային ժողովի ղեկավար Գալուստ Սահակյանին, խորհրդարանի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանին և կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին, առաջարկելով բանակցել ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ իշխանական ու ընդդիմադիր խմբակցությունների, նաև հասարակական կազմակերպությունների չորսական ներկայացուցչի մասնակցությամբ։ Ես ուղարկել եմ կոնկրետ գրավոր առաջարկ, ինչպես և իշխանությունները խնդրել էին, ասելով, որ բանավոր ընդունում են մեր առաջարկը, բայց ցանկանում են ստանալ գրավոր առաջարկ։ Գնդակը հիմա գտնվում է իշխանության խաղադաշտում։ Զուրաբյանն ավելի վաղ ասել էր, խորհրդարանի ընդդիմադիր չորս խմբակցությունները համաձայնել են մասնակցել իշխանության հետ քննարկումներին։ Հասարակական 12 կազմակերպությունները այսօր են հայտարարել, թե պատրաստ են բանակցություններին, հրապարակելով իրենց ներկայացուցիչների անունները, որոնց ընտրել են քվեարկությամբ։ Նախ նախագծի որակն է բավականին անհաջող, ոչ թե գրագիտության առումով, այլ հենց առաջարկվող մեխանիզմների առումով, և անընդունելի շատ բաներ կան այնտեղ, և այնտեղ մեծ չափով հաշվի առնված չեն ԵԱՀԿ ժմիտի առաջարկությունները, և երկրորդը գործընթաց այնքան փակ էր, որ հնարավորություն չեն ունեցել պարզապես շարգրգի կողմերը առաջարկություններ ներկայացնել, բնականաբար դրանք չէին ներառվի իշխանությունների վրանով, կարող են ցույց տալ, որ դեռ բաց են, և այն ներառական գործընթաց, որ նրանց առաջարկվել էր բազմաթիվ միջազգային կառույցների կողմից, իրենք պատրաստ են իրականացնել։ Սա այդ մեխանիզմն է, որ մենք կարծում ենք ավելի հարմար բան կարծես ոչ մեկ դեռ չի առաջարկել։ Զուրաբյանը նկատել է, իշխանությունը փորձում է արժե զրկել իր առաջարկած ձևաչափը, եթե շարունակեն, ասած, դա կընկալեն որպես նրանց կողմից գործընթացը վիժեցնելու փորձ։ Իրենք փորձում էին այն հանգամանքին անդրադառնալ, որ գիտեք ինչ, հասարակական կազմակերպությունների 5000 գրանցված միավոր կա, և բնականաբար բոլորը ներկայացված չեն լինի այդ 4 հոգանոց ֆորմատում։ Դա դեմագոգիա է։ Եթե մենք ուզում ենք, որ քաղաքացիական հասարակությունը ներկայացված լինի, ուրեմն պետք է գործ ունենանք այն կազմակերպությունների հետ, որոնք բազմամյա փորձ ունեն ժողովրդավարության, մարդու իրավունքների և ընտրությունների օրինականության վերահսկման գործում, որոնք կազմակերպել են լուրջ դիտորդական առաքելություններ, որոնց ճանաչում է միջազգային հանրությունը։ Այս կազմակերպությունների հետ է հանդիպում Վենետիկի հանձնաժողովը կամ ԵԱԿ ԺՄԻԳ-ի ներկայացուցիչները, երբ որ գալիս են Հայաստան։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանը նախկինի նման այսօր էլ պնդեց. հանրապետականը պատրաստ է բանակցել։ Մենք էլի պատրաստ ենք, քննարկման, եթե նամակը կհասնի ինձ կամ մեկ այլ որևէ անձյուն ուղղել է, ինձ ժամանակ մենք խոսենք և կպատասխանեմ ավելի առարկա։ Իսկ քննարկում նշանակում է, որ հնարավոր է ինչ-որ բան փոխել։ Իհարկե, քննարկում է, ինքնին նշանակում է քննարկել, մեկը մյուսին համաձայն, հակառակ տեսակետի մեջ կամ եւ այլ եւ այլ։ Եվ հետեւաբար, եթե կառուցողական ողջամիտ, ընկալելի առաջարկներ կլինեն, կընդունենք։ Եթե կլինեն այնպիսի առաջարկներ, որ հակառակի մենք չմենք կհամոզենք, միգուցե նաեւ իրենք իրենց տեսակետը կփոխեն։